Երրորդ վնասակար սովորությունը հավանության արժանանալն է։ Այս սովորությունը ձևավորում է դեռևս վաղ տարիքում, երբ ծնողները երեխաներին մշտապես ոգևորում են ձեռքբերումների եւ հակառակը, պատժում են ձախողումների համար։ Երեխայի մոտ ձևավորվում է կարծրատիպ, որ իր արժանինքները մշտապես կախված են արտաքին ազդակներից։ Եվ հնարավոր է դուք չհավատաք, բայց 7 տարեկան հասակում ստացած նմանատիպ հոգեբանական ցնցումները կարող են բացասաբար անդրադառնալ 35 տարեկանում ձեր պրոֆեսիոնալ գործունեության վրա։ Այս սովորությունից ազատվելու համար նույնպես կան բազմաթիվ մեթոդներ։ Դրանցից մեկը անկախ որոշումների մեթոդն է։ Դուք ինքներդ ձեզ ենթարկում եք էքսպերիմենտի։ Մեկ շաբաթ շարունակ դուք կայացնում եք միայն ձեր որոշումները առանց ուրիշների կարծիքը հաշվի առնելու կամ հավանության արժանանալու։ Սկսում եք փոքր քայլերից։ Ինչ հագուստ կրել, ինչ ուտել, որտեղ գնալ եւ աստիճանաբար անցնում եք ավելի մեծ որոշումների։ Դուք կրում եք այն հագուստը, որը ձեզ դուր է գալիս եւ փոխարենը, որպեսզի հարցնեք ձեր ծանոթներին, թե արդյոք այն ձեզ սազում է թե ոչ, դուք նրանց հաստատում եք ձեր կարծիքը։ Դուք չեք ասում սազում է ինձ այս շորը թե ոչ, այլ ասում եք այս գեստը ինձ շատ է դուր գալիս, այն ինձ շատ է սազում։ Աստիճանաբար անցնելով ավելի բարդ որոշումների, դուք կնկատեք, որ մարդիկ սկսել են ավելի շատ համաձայնվել ձեզ հետ, քան դուք սպասում եք նրանց հավանությանը։